Երկրորդ կետը, որի մասին կուզեի խոսել, փոքր բիզնեսն է։ Փոքր բիզնեսը Հայաստանում մոտավորապես 69,000 ընկերություն փոքր շրջանառության հարկով են հարկվում, փոքր բիզնեսի ներկայացուցիչները։ Որպեսզի հասկանաք, ինչ կարգի անտրամաբանական իրավիճակ է Հայաստանում այս պահին։ Վերջի 2 տարում փոքր բիզնեսի հարկերը կրկնապատկվել է։ 5%-ից դարձել է 10%։ Հայաստանում 69,000 տնտեսվարող շրջանառության հարկով է հարկվում, 27,000-ը միջին և մեծ բիզնեսը։ 69,000-ը վճարում է մեր հարկերի ընդամենը 2%։ Մեր բյուջեի ընդամենը 2%-ը վճարում է մեր ընկերությունների 70%-ը։ Մենք պետք է ազատենք փոքր բիզնեսին հարկերից, շրջհարկից, որպեսզի հնարավորություն տանք նա զարգանա։ Ինչու եմ սա ասում։ Ինչու ենք սա ասում։ Որովհետև անցած տարի մենակ մի տարվա ընթացքում մենք կորցրել ենք 3000 փոքր ընկերություն։ Հարկերը կրկնապատկվել են և 3000 փոքր ընկերություն կորցրել են։ Ովքեր են լինելու շահառուները։ Գեղեցկության սրահներ, հարկերը լինելու են 0%։ Հացի փուռեր, հարկերը լինելու են 0%։ Փոքր կրպակներ, ձեր հարկերը լինելու են 0%։ Երբ որ փողոցով քայլեք, բոլոր ձեռնարկությունները, փոքր արտադրությունները, փոքր խանութները, ինչ տեսնեք, այս փոփոխության արդյունքում իրենց հարկերը լինելու են 0%։ Միակ բանը, որ մենք խնդրում ենք, միակ բանը, որի վրա աշխատելու ենք, դա որպեսզի միջին բիզնեսը չփորձի իրեն բաժանել, դառնալ փոքր բիզնես։ Դա արդեն վարչարարության խնդիր է, բայց միակ թեթև խնդիրը դրանում է կայանում։ Մենք մյուս ուղղություններով մասսայական հաջողություններ ենք գրանցել։ Մեր ծրագրավորած այս քայլերով տարեկան 2-ից 3 հազար նոր ընկերություն է բացվելու Հայաստանում։ Վերցրեք, աշխատատեղ ստեղծեք, գործի տեղ ստեղծեք։ Մենք պետք է փոքր բիզնեսին ասենք, մեծացեք, ոչ մի հարկային չի գալու քո մոտ։ Դու մինչև միջին բիզնես չդառնաս, քեզ մոռանալու են։ ՀԴՄ խփիր, չխփիր, մոռանալու ենք այս ամեն ինչը, որովհետև ձեր վրա հարկայինը ամբողջ պոտենցիալով այսքան աշխատում է, ընդամենը հարկերի բյուջեի 2%-ն է հավաքում։ Այդ 2%-ը ես ձեզ վստահեցնում եմ, 2-ից 3 կգտնենք մենք ուրիշ տեղեր, 2 չեն գտնի, 3 չեն գտնի, տասնյակ տոկոսներ։ Միջազգային առևտրով մենք կբերենք մեր երկիր այդ տոկոսները։ Մենք փոքր բիզնեսին հարկելու կարիք չունենք։ Ունենք այստեղ, ես գիտեմ, մինչև էս խոսացել էինք, մեր հյուրերից մեկը օրինակ պատմեց, որ դուք ունեիք արտադրամաս լավաշի և հագեցինք բիզնեսը հարկերի հետ կապված անցած տարի։ Ասեմ, հացի փուռ ուներ ու փակեց անցած տարի հարկի ավելացման պատճառով։ Հարկերը, շրջանառության հարկը 5%-ից դարձել է 10%, որպեսզի հասկանաք, մարդը եթե 20% շահույթ ունի, կեսը տալիս է հարկ, 50% հարկ է տալիս։ Չի կարող մարդը այդ պարագայում իր համար ապահովել նորմալ տնտեսական վիճակ։ Սա հեղափոխական փոփոխություն է։ Հայաստանում փոքր բիզնեսը պետք է մոռանա, որ իր մոտ գալիս է, գալու է հարկայինը, գալու է քննչականը, գալու է ԱԱԾ-ն, չգիտեմ, Բերդպարային համույթը։ Ոչ մեկ, մոռացեք։ Դուք պետք է կենտրոնանաք գումար աշխատելու, բարեկեցությունը ձեր մեծացնելու մեջ։ Դա է ձեր ճանապարհը, դա է մեր բոլորիս ճանապարհը, որպեսզի կարողանաք հաջողության հասնեք, հենց դառնաք միջին բիզնես, կսկսեք հարկեր վճարել, ոնց որ բոլորը։ Մենք